Մի թերթի կարևոր բան եմ ասում։ Նախ մինչ վիդեոյի բուն թեմային անցնել ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիցդ մեր նկարած վիդեոները, կատարած աշխատանքները գնահատելու, լայքելու համար։ Այս մեր Կուճուշ պրոյեկտին ով ծանոթ է, արդեն պարզ է դառնում, որ հասել ենք լամինատին, այս հատվածը վերջացրել ենք, ընդհանուր արդեն ներկվել է։ Մի հատ ընդհանուր վիդեո կնկարեմ։ Ասեմ, որ այս Կուճուշ պրոյեկտին ով ծանոթ չի, վիդեոները էջերում կա, ինչ վիճակ ա եղել, ինչ աշխատանքներ ենք իրականացրել այստեղ։ Երկու բառով լամինատի հետ կապված։ Լամինատը մինչ տեղադրելը պարտադիր պոլը պետքա լինի հարթ, ցանկալի է նալիվնոյ լինի կամ այսպես հարթ սիաշկա։ Պարտադիր պոլը պետքա լինի գրունտած, պարտադիր, ցանկալի է անգամ երկու տակ գրունտել, որպեսզի թոզ չլինի։ Հեչ շատ դեպքեր կան, որ այս հատվածները մանավանդ ոտքով սեղմում ես, տակից թոզ է դուրս գալիս, որ այդ ամեն ինչը չգրունտելու արդյունքն է, ինչքան էլ ավելով ուզում ես ավլես, մաքրես, մեկ է, մինչև գրունտովկա չկսվի, թոզը չի վերանա։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ մնացեք։ Մի հատ ընդհանուր վիդեո կնկարեմ արդեն, երբ որ տունը պատրաստ կլինի, ինչ վիճակով ենք հանձնելու սեփականատիրոջը։